Ազգային միասնությունը։ Ցավոք սրտի մենք թույլ տվեցինք, որ բաժանարար տարբեր Պարոն Զաքարյան, այսօր Արցախի անկախության տոնն է։ Մենք տարիներ շարունակ հպարտությամբ նշել ենք Արցախի անկախության տոնը, ունեցել ենք անկախ Հայաստան եւ Արցախ։ Այսօր իրավիճակը փոխվել է։ Ինչու ենք հայտնվել այս իրավիճակում եւ Արցախում գիտենք, որ հասական վիճակ է, մարդիկ կյանքի ու մահվան կռիվ են տալիս, ինչպես կարելի է Արցախը եւ արցախցիներին փրկել այս իրավիճակից։ Դեք մի փոքր ձեզ ուղղում, մենք այսօր էլ ունենք Արցախ, Արցախի Հանրապետություն եւ հպարտության իրենց պայքարին մինչեվերջ տեր կանգնող Արցախում ապրող հայրենակիցներ, որոնք հաշվի չառնելով կենսական ամենածանր պայմանները, որ ստեղծվել է Ադրբեջանի կողմից եւ այս թուլամորթ իշխանությունների թողտվության, շարունակում են արդեն իսկ 35 տարի շարունակվող պայքարը եւ հաստատակամ են շարունակվում։ Ես ուրախ եմ, որ մեր ժողովուրդը, հայ ժողովուրդը, միասնական հավաքական հայ ժողովուրդը, հոգով, մտքով, ֆիզիկապես այստեղ հավաքված լինելով կամ այստեղ հավաքված չլինելով, բայց մտքով եւ սրտով Արցախի հետ լինելով, շարունակում եւ գիտակցում են, որ առանց Արցախի Հայաստանի Հանրապետություն չի լինելու։ Մենք ապրում ենք պատմական մի ժամանակահատված, որտեղ ցավոք բոլոր երևույթները մեր դեմ են, սկսած մեր իշխանություն կոչվածներից, հա։ Եթե մեր իշխանություն կոչվածները լինեին հանուն Հայաստանի, այսպես չլինի ոչ Հայաստանում, ոչ Արցախում։ Եվ ընդհանրապես շատ զարգացումներ ինպաստ Հայաստանի կարող էին լինել, բայց քանի որ ի սկզբանե մենք գործ ենք ունեցել դավադիրների հետ, ասել ենք ես իրավիճակը, բայց դա չի նշանակում, որ վաղը լավ չի լինելու։ Վաղը լինելու է հնարավորությունների մի մեծ շարք։ Դրա համար առաջին հերթին պետք է իշխանափոխություն, որովհետև սրանք նույնիսկ մեծ ցանկության դեպքում իզորու չեն լինելու, դա իրականացնել։ Հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Արցախի Հանրապետության, հանուն հայկական սփյուռքի ապագայի պետք է լինի իշխանափոխություն Հայաստանում, որովհետև սուբյեկտը Հայաստանն է, միջազգային իրավունքի սուբյեկտը Հայաստանի իշխանություններն են։ Եվ այդ հնարավորությունները, որ ապագայի մեզ տրվելու է, Հայաստանի նոր իշխանությունները, լինելով ազգային իշխանություններ, միայն այդ դեպքում են կարողանալու միջազգային ամբողջ գործիքակազմը կիրառելով, ճիշտ ճանապարհով դուրս բերել Արցախ եւ Հայաստան այս վիճակից, դուրս բերել նորից ինքնորոշման իրավունքի ուղղություն, դուրս բերել նորից Արցախի անվտանգության եւ Հայաստանի լիարժեք պաշտպանունակության ուղղություն, դուրս բերել հայ ժողովրդի միասնականության ուղղություն, դուրս բերել միջազգային հարաբերություններում հայկական գործոնը որպես տարածաշրջանում շատ ու շատ խնդիրներ լուծելու հնարավորություն, դուրս բերել իրական եւ արժանապատիվ խաղաղության հասնելու ուղղություն։ Եվ սրանք հնարավորություններ են, գիտեք։ Նորից եմ ասում, եթե մենք չունենայինք այս իշխանություններին, այս խնդիրները լուծված կլինեն։ Ցավոք, մեր ժողովրդի մի մասը գնաց սխալ ճանապարհով, նորից սրանց վստահեց եւ նորից բարդացրեց, ավելի խորացրեց խնդիրը։ Բայց ոչինչ, էլի պայքարը այս այսօրվա մեր հայրենակիցների հավաքը, Արցախի այսօրվա պայքարը հենց վկայում են այն մասին, որ ոչինչ կորած չի եւ ամեն ինչ դեռ առջևում է։ Նոր հնարավորություններ, նոր բաներ։ Մի խնդիր ունի ժողովրդն այստեղ անելու՝ իշխանությունը փոխել։ Մնացածը քաղաքական, ազգային ուժերի, ակտիվ քաղաքացական հասարակության, հայրենի մտավորականների, մեր ակտիվ գործող սփյուռքի, մեր հայրենակիցների պայքարող Արցախի միասնական հաղթանակի ճանապարհ լինելու։ Այս առումով ուզում եմ շնորհավորել մեր ողջ ժողովրդին Արցախի անկախության հռչակման 32-րդ տարեդարձի արդին, շնորհավորել յուրաքանչյուրին, յուրաքանչյուր հայ մարդու, որովհետև նրանց հայրերը, քույրերը, եղբայրները, պապերը պայքարել են դրա համար եւ հաղթել են այդ հաղթանակի համար։ Եվ այսօր էլ այդ պայքարի համար շնորհավորել, որովհետև
այդ պայքարի արդյունքում է ծնվելու նոր հաղթանակներ եւ վստահ են դրան։ Պարոն Զաքարյան, տեսեք, մենք տեսնում ենք, որ Արցախում մարդիկ կյանքի ու մահվան կռիվ են տանում։ Ադրբեջանը մեր թշնամին ինչպես միշտ սադրանքներ է իրականացնում սահմանին, Հայաստանի Հանրապետության տարածքում արդեն մենք ունենք զոհեր, վիրավորներ, սակայն մեկ այլ մարզում մեր համակարգախացիները զվարճանում են, ուրախանում են, կարծես թե սահմանները անվտանգ են, Արցախն էլ ինչպես միշտ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորն է, որովհետև պատմությունը այդպես ցույց տվեց։ Ինչու է մեր հանրությունը, հասարակությունը քար անտարբերությամբ հետևում, թե ինչ է կատարվում մեր հայրենիքում եւ ինչու հստակ քայլերի չեն դիմում, այս անտարբերությունը ինչից է գալիս։ Դեք իսկով է կազմակերպում այդ համերգները։ Իշխանությունները չէ։ Ինչի համար։ Բայց կարող են չգնալ, պարոն Զաքարյան։ Ու կարող են չգնալ, հասկացանք, բայց եկեք մարդկանց պարզ մարդկանց չմեղադրենք այս հարցում։ Պարզ մարդկանց չմեղադրենք, որովհետև գուցե բոլորը չի, որ խորքային հասկանում են։ Գուցե բոլորը չի, որ խորքային գիտակցում են, որ այդ համերգի գնացող հասարակության եւ միջազգային հանրության շրջանակում բարձրացվող աղետալի Արցախի պատկերները համահունչ չեն։ Եվ այստեղ այդ իշխանությանն է պետք ասել, ես ինչ ես անում դու։ Ես ինչ ես անում։ Եկել այն պահը, որ համերգը պետք է կազմակերպենք, ինչի համար է ստանում, այսինքն որ գան քեզ ծափահարեն, որ ինչ ես արել, որ այսօր զոհենք ունեցել, որ Արցախում արդեն հացը դարձել այս շատ մեծ պրոբլեմ, որ ադրբեջանցին արդեն Հայաստանի անունը դրել արևմտյան Ադրբեջան, դրա համար ես համերգ անում, ինչի՞ց համար ես համերգ անում, այսինքն ինչ ես բերել այս ժողովրդի համար, որ մի հատ էլ անունը դրել ես տոնական տրամադրություն եւ համերգ ես անում մարդկանց։ Այսինքն այս հարցը մարդիկ պետք է տան, բայց նորից եմ ասում, ես այդ մարդկանց չեմ մեղադրում։ Սա իշխանության անբարո քաղաքականության հետևանք է, ներքին քաղաքականության։ Իսկ սրանք այնքան են բարոյականության գծերը հատել, այնքան տարբեր անբարո քաղաքականություն են իրականացել, որ այդ համերգ կազմակերպելը շատ չնչին արդեն երևույթ է երևում այդ անբարո քաղաքականության մեջ։ Հետևաբար մեր ներսում մենք պրոբլեմ ունենք մեր իշխանությունների հետ, մեր թիվ մեկ եւ միակ պրոբլեմը այս իշխանություն կոչվածներն են, մեր երկրի, մեր ժողովրդի, եւ դրսում մեր պրոբլեմը թուրք-ադրբեջանական տանդեմն է, որը օգտվելով այս խառնաշփոթ իրավիճակից փորձում է վերջնականապես հայկական գործոնը վերացնել տարածաշրջանը։ Բայց մենք ունենք նաև բազմաթիվ հնարավորություններ, բարեկամ երկրներ, պետություններ, ում շահերը համընկնում է մեր շահերի հետ, եւ դրա համար պետք է փոխել իշխանությունները եւ անցնել շահերի համադրման հնարավոր իրական իրատեսական քաղաքականություն։ Այդ ժամանակ արդեն խաղաղությունը ինքն իր ոգով գալու է։ Արժանապատիվ խաղաղություն։ Պարոն Զաքարյան, խոսում ենք իշխանափոխության մասին, իհարկե դա անհրաժեշտություն է, իհարկե ես ցեզ հիմա չեմ ասի, չեք մի զբաղվեք մարդ հարեությամբ, այև եւ օր ասեք, երբ կլինի այդ իշխանափոխությունը, բայց հույս կա, որ մինչև տարեվերջ գոնե կտեսնենք իշխանափոխություն։ Դե հույսը միշտ կա, այլապես պայքարը ինքնին անդրամաբանական կտա։ Հիմա Արցախը, որ սոված մարդիկ քնում են, սոված արտանանում են, իհարկե հույս ունեն, որ մի օր լավա լինել, հենց պայքարը, հենց այդ հույսի, հավատի եւ չհանձնվելու մեջ։ Եվ այսօր էլ իհարկե հույսը կա, որ իշխանափոխություն լինելու է։ Ես չասեմ, վաղը չեմ, այսօր է ժամը 3-ին է լինելու կամ 1 ամիս հետո, բայց բոլորը պետք է արդեն հասկանան, եւ մեր հասարակության ճնշող մեծամասնությունը դա շատ լավ տեսնում է, սոցհարցումներն են դա ցույց տալիս, եւ ընդհանուր իշխանությունների նկատմամբ վերաբերմունքն արդեն շատ ակնհայտ դարձել, որ վստահության մակարդակը սրանց կառավարման նկատմամբ իջել է, արդեն հավասարվում է, չգիտեմ, արդեն անեությանը արդեն հասել, գոյություն չունի, կարելի ասել, այդ վստահության մակարդակը։ Հետևաբար դրան զուգահեռ անհրաժեշտ է արդեն մտածել ապագայի Հայաստանի մասին, ապագայի կառավարության, ապագայի իշխանության, եւ ոչ թե անձերի տեսքով կամ ուժերի տեսքով, այլ անելիքի տեսքով։ Այսինքն այդ լուծումները, որը մենք հիմա տեսնում ենք, դրա իրականացման
ճանապարհներն ու հնարավորությունները եւ դերակատարներին է պետք հիմա դա խմբավորել։ Այդ դեպքում մենք վստահ կարող ենք ասել, որ ցանկացած օր առաջ շուտ իշխանափոխությունն արդարացված։ Այսօր ես կարծում եմ, որ մեր քաղաքական ուժերը, հիմնական ընդդիմադիր ազգային ուժերը պատրաստ են դրան։ Հետևաբար մնացածը արդեն ժամանակի խնդիր է։ Շնորհակալություն, պարոն Սակրենչնա։